Տեսեք, որ զգույշ լինեք ամեն տեսակ ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ։ Ղուկասի ավետարան 12-րդ գլուխ թիվ 15։ Սիրելի քույրեր և եղբայրներ, գտնվում ենք հիսնակաց շրջանում, որի ընթացքում եկեղեցին մեզ օգնում է պատրաստվել տարվա ամենապայծառ ու լուսավոր տոներին, Սուրբ Ծննդյանն ու Աստվածահայտնությանը։ Այս տոներին, որոնք լույսի և հույսի տոներն են, արժանի լինելու համար և այն կատարյալ կերպով վայելելու համար պետք է մաքրվել մեղքերից, ազատվել խավարից և թույլ տալ, որ Տիրոջ սրբարար լույսը լուսավորի նաև մեզ։ Լուսավորի, որովհետև մենք այսօր խավարով շրջապատված այդ լույսի կարիքն ունենք։ Ագահությունը, որից զգուշացնում է մեզ Քրիստոս, 7 մահացու մեղքերից մեկն է։ Եկեղեցու հայրերն ասում են, որ ագահությունը խավարեցնում է մարդու միտքն ու հոգին, շեղում նրան փրկության ճանապարհից, համոզելով, որ գանձեր ու հարստություններ հավաքի անցողիկ աշխարհում, այլ ոչ թե հավիտենական արքայությունում։ Ագահությունը մարդուն շեղում է լուսավորից և դարձնում խավարի կերին։ Ուստի Քրիստոս հրավիրում է մեզ հրաժարվել ագահությունից և գանձեր հավաքել երկնային արքայությունում։ Խավարն ինքնին գոյություն չունի։ Խավարը լույսի բացակայությունն է, ուր որ լույս կա, խավար չկա։ Եվ Քրիստոս ոչ թե խավարի, այլ լույսի թագավորն է։ Այդ մասին է խոսում ողջ Աստվածաշունչը, մեր ողջ եկեղեցական ավանդությունը, մարդկության ոչ պատմությունը։ Այդ ամբողջը ամփոփում է Սիմեոն ծերունին մի նախադասությամբ, երբ տաճարի առջև տեսնում է Աստվածամորը, որը իր գրկում Քրիստոս մանուկին բերում է տաճար։ Եվ նա ասում է. այժմ ով Տեր, խաղաղության պարծակիր քո ծառային ըստ քո խոսքի, որովհետև աչքերս տեսան փրկությունը քո, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների առաջ լույս, որ կլինի հայտնություն հեթանոսների համար և փառք Իսրայելի քո ժողովրդի համար։ Այսօր ես հրավիրում եմ ձեզ օգտագործել հիսնակաց պահքի այս ընթացքը, որպեսզի ազատվենք ագահության մեղքից ու աղտից, որ հաճախ պատում է մեզ։ Եկեք բացենք մեր աչքերը ու ուշադրություն դարձնենք սարսափելի պատերազմի, համավարակի և ծայրահեղ աղքատության զոհ դարձած մեր քույրերին ու եղբայրներին։ Այսօր նրանք մեր կարիքն ունեն։ Եկեք այս տարի հրաժարվենք ծախսատար ամանորյա և Սուրբ Ծննդյան ճամփորդություններից, ծախսերից, թանկարժեք նվերներից ու նախատեսված գումարը հատկացնենք կարիքավոր մեր քույրերին ու եղբայրներին։ Եկեք քայլենք պահքի, զսպվածության ու աղոթքի, ապաշխարության ու բարեգործության ճանապարհով, որպեսզի ազատվենք մեղքերի կալանքներից, բացվեն մեր կուրացած աչքերը ու փափկի դաժանությունից քարացած մեր սիրտը, տեսնենք փրկության լույսը։ Եկեք մի կողմ թողնենք խավարը ու դառնանք դեպի լույս Աստվածգիտության։ Եկեք հասկանանք, որ մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ, ու բարի գործեր գործելով արժանի դառնանք լույսի որդիներ կոչվելու։ Ամեն։